Բարև ձեզ ժողովուրդ ջան, ձեզ հետ Արմենին գրություննն ու մենք այսօր խաղալու ենք փոփ։ Ժողովուրդ ջան, փոփ չէ խաղացել։ Հիմա մենք շորերս փոխեմ։ Դիմակայսի դնենք այն շորի հետ 20,000։ Ես պլյուս դեն։ Դենց էլ ժողովուրդ ջան սեզոնը փոխեց։ Չհասցրեց այդ իս պլյուսկի այդ բանը առնեմ։ Շալվարը, բայց ոչինչ, սա ուրեն անցանք, իսի դնենք շալվար, կոշիկել, այսի դնենք, կլխարկնեմ, մեկից ստեղ մտնեմ, այսի, Ջորջան, ձմերային սերվեր մենք ավում Ջորջան, 8000 բան եմ իմացել ժողովուրդ։ Այս փուլգի մեջ ժողովուրդ ջան հատկապես զոմբիներ կան եւ կենթանիներ ժողովուրդ ջան։ Այս ծմերային պատկում կենթանիներն են շատ, դրանց որ սպանես, դրանց մեջից էդ են զենքում են հաթափվում ժողովուրդ ջան, ու նաեւ եթե ասենք թե արլուծա մեր վրա ասնում ու արլուծին քարացնես, արլուծի որ քարացնես, տենց իրա ցակերն են էլի, թե ով են հասնում էր վրա ժողովուրդ ջան։ Տենց երևի հետաքրքիր է, ես որ սա ամառյա մի շաբաթա չեմ խաղացել ժողովուրդ, չեմ տեսել, իսկ պետք է թազա ելել ժողովուրդ ջան, ու հեսա կտեսնենք թե ինչ։ Ну, короче, что? Так, и мы тянем горку в мовен. С папки меч, карга, тенс, банчельни, там ничего. Зомби чельни. Карга, срамеч, кентанильни. Չերելի դրանք ընդանի կարողանում են ժողովուրդ, սա արդեն երկավախտա, որ այդենց վիդիո բան ման չեմ նկարել, դրակ հիմա տենանք որ կողմով ենք ետում, այս կողմով, այստեղ իչնենք ու տենանք ընդանիք հանդիպեն, չնած որ դրանց դժվար է լասպանել ժողովուրդ ջան, դրան սպանելու համարյա չի տերին, ոնց որ սպանել ժող։ Այդքան դժվարա, իմ ընկերն ասել, ստեղ մարդ էլի չան, այդ վատա։ Հարա, մնաց որի մոտ բացի ժողը, որտես վերջերս, ես ենց ալնում ու ես այնց կսպանեն ժող։ Տեսեք ես դեղ։ Բաց արա, միջև ես բացի իմ ընգեր, ես ասում եմ ընգերը, ես մարդ արդեն ինձ սպանած կլնի։ Սյո մերը, դեզեք ես դեմս աչկիս պատը, ստեղ անցանք, ես էլ վերցնենք, լիցելը պետք կգա, զենք չկարարա, դրանք արդեն լուտել էլ են շող, ով ինձ էր խպում, հիսա արա իմ ոտել, որը տենց էր ավել, զենք չէ բիկալ էլ եսա, կենանք ու այդի, կարանք ձեր հեվրը սպանինք, այս տեղարը, արա,
Ասեք, որ դաժե փախնում այժմ։ Ինը լավ գործ չունեմ ժող, լավ այթանք, թե չեք մերնենք։ Սատենանք, միատ հավայի պիստոլետ էր, որ լնի մոտ ես, հետ մերաց կլնի համարեք, տեսեք որ զենք չկա։ Արսի բանաժողը որ ման որտեղից կարելի է զենք զեկալել, չկարա միատ զենք, ոպ, այ մեր արևարը ես չկան մարդեն, պախնեն կարանը մերը, այլ ես չկար մետես արա, այլ մերացել է որ ուզտում է պարքին, որտը վիճնեն ժողը, որ պարվեջ ենք, ես թազանը կարել եկել, չէ տեսել ես նկարը, սամտնենք, եսպես նկարածա, բայց եսպես շենք էր, բան ման չկա, լավ կլներ որ շենք մեն կլներ, կենթանի կամ զոմբի հանդիպում ժողովուրդ, լավ կանին, շուտ բացարը, մտանք ժողովուրդ խաղի մեջ, են ավատոր հարտոքս որի չանք ես տունմուն ուշաբացելու ժողովուրդ, հետի պեսամբ բատայի պեսամբ, տակ իմա տինանք առաջը իտի մասաց տեղս տեղիր, են էլ այդ կողմավ չենք հետում, հալու լոքի կան իմ այս պարկի մեն ժողովուրդ, մերաբատ չկարմա, անջատել սրանց ծենը չէ անջատել ժողովուրդ, մեզ կողքը որ կայ մերպեների գույնել է, դրոյալ պասի գույնել է, խոխել եմ ու հիմա ուղաղթ շատ էր, արդեն 40 անցել էր, հիմա որ պոքել եմ կիչ աղել, կչացել է, այստեղ կիչն եմ ժողովիրդ, ատենանք ինչ կելնի, արա մենակ ատենց լավ էլ չի խաղոլ, ընգերների հետաքրքիր, լավ խաղոլ, մա տեսեք ժողովիրդ էլ է, չի բացիտ տները, դե բացիտ, բացեք,
անգամ լավա շուտ բացեց։ Աչ է, ստեղ եղել եմ։ Ստեղ էլ էր եմ աղտ լավ լուտ արիցի ժողովոր։ Պադրոները հեկալ ենք, հել ենք ես աստի ճաներով սպանի։ Նորը չէի տեսել, այս որը շտեղը խնպած հեկալ ենք ավսյակի տաք իմ է, ոպ, ես սով էր, որ ես հանը, հենը ժող, ապել է մի քանի անգամ ժող, տեսեք իրամոտ ավտոմատը բաց չի կպնում ին ժող, հա հավան ասում է, հավա չէ սա։ Վրեցի առավ գլխից էր խպեցի ժողով ու պիստոլետը իրամոտ։ Առամ նորացել եմ էլ հանունը, ինքան չեմ խաղացել։ Եմ տարջ չորս էր մոտը ու դրաբար։ Մեն ժարժը տանենք, հալաս մող մեր արև զոնից եկը հրույենք, այդ կարքին շլեմ չկա ժողը ոտստեղ, բրավավիկը պրինցիպի վիկոլ ենք, անսրա վրա էլ, ինդ բոլի ուտալյաշի ույթ տրաբավիկի պանը ինչ են տրան ասում չպիտեմ, ենք տանք գնանք ստեղ տենանք ինչ կա, սմարդ կա, հա, թե չէ, չէ աչպիս չկա, ապտեր չկա, ինսի վերցնենք, դրաբաշի տեղը, մնաց միատ կաս կա, սուզին պետք չի, երորդ բրոնի ժող, սպետ չէ, էր բան չկա, հա, ոնց որ ստեղ, վերցնենք, ունաց միատ շել եմ ժողովը, այն էլ երևի ստեղից չվեկալ ենք, մա երևի չնած լավ ստոպ չեմ տա, քանի որ կարատենց կենթանի բանման անդիպեմ ժողովը, ասենք հետևից ասնեն, ինքիչ վախենալու էր էլնի, կարող է էլի, սա միատ ստոպ տամ ժողովուրդ, ժողովուրդ շարնակում ենք, իմատ են անգոնց մտնում զոնի մեջ, ոնց որ կենթանի բանման, կարող այս տերանք չկա ժողովորդ, սովապին էլ նի կարող աժող, դինամ լավ քիչ մնաց կա ասցնեն, կանի որ զոնան դաժը քարտեզի վրա չկա, կենթանիներից եմ էտ նուկսը բրախումում,
Թազա զենքել էլ էլ ժողովուրդ ջան, ահագին բանա փոխվել PUBG-ի մեջ. Չկես դրանք ոնց որ այդ կենթանի զոմբի բանման ես աչկիս ինձ են կրավուզում կրակեն հեռվից, չնոց դժվար, բայց սմյան տենանք, ահա վիլիս, լավա, վերջապես, ույց կոցի էլ այդ հումիս տերանք, ուհին գնացինք, տենանք այդ կրակողներին կհանդիպենք, կամ վաբշե տենց կենթանի բանման կհանդիպենք, 47 հոգի մնացին ժողովուրդ, մեկը մտան զոնան էր, մաղտը կտան, ստկում այս տերանքից լուտում են, որոստեղ լուտարել են, բայց դե ոչ ինչ, հարա մեր արև կարքին զենք էլ չունենք, կարքին բրից էլ չունենք, ա, ձեզ տերանք լուտարել են ժող, սեմ 16-ը չեմ վերցնի, պետք չի իմ 16, ասում եմ եմ 14, մինի 14 ժողովրդի շացի անունը, ինքան չեմ խաղացել, արդեն մորաց է անունը, ես է վեր մատուրը վարը, հենը, տեսա, տաչպիս ինձ տեսել է, տրիցել էլ չունենք, ախ քմեր արա, մի քիչ կախրտում էր, ճան ինձ թվում է ասքանում, երբ կարող տենց ինտերնետը լավ է գավ, էդ վաղթ էլ կնկարեմ ժողովուրդ ջան, տենց կենթանի չէ հանդիպեցինք, եթե մյուս անգամ վիդեո նկարեմ, ուսով եմ կհանդիպենք տենց կենթանի զոմբիի, եթե ճիշտ են ասում ժողովուրդ ջան, ինձ թվում է չկա էլ էս խաղի մեջ տենց բաներ, տենց չեմ ուղղակում ժողովուրդ, ուսով աշխան ժողովուրդ ջան,